Հայաստանում եվրոպական ուսումնասիրությունների գծով կրթություն ստանալուց հետո Գրիգոր Երիցյանը որոշել էր ուսումը շարունակել արտասահմանում, ընդունվեց Եվրոպայի քոլեջ, նախ մի փոքրիկ ակնարկ համալսարանի պատմությունից։ Եվրոպայի քոլեջը դա եվրոպական համալսարան է, որը գտնվում է Լեհաստանում եւ Բելգիայում։ Հիմնադրվել է 1949 թվականին, երբ որ Եվրոպայում տեղի էին ունենում ինտեգրման գործընթացներ, եւ այսօր Եվրոպայի քոլեջը համարվում է եվրոպական խաղաղության ու համերաշխության խորհրդանիշ եւ հիմնական նպատակը հենց համալսարանի դա եվրոպական ինտեգրման մասնագետներ պատրաստելն է եւ քանի որ Հայաստանը նույնպես գտնվում է եվրոպական ինտեգրման ճանապարհին կամ առնվազն գտնվում էր որոշ ժամանակ, ես նույնպես որոշեցի Հայաստանում ստանալ սկզբից եվրոպական ուսումնասիրությունների գծով կրթություն, այնուհետև շարունակել արդեն Եվրոպայում նույն ուղղությամբ եւ խորանալ հենց եվրոպական ուսումնասիրությունների մասնագիտության մեջ։ Գրիգորը պետհամալսարանի եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի շրջանավարտ է, գոհ է այստեղից ստացած կրթությունից։ Ասում է դրա շնորհիվ կարողացավ միանգամից ինտեգրվել եվրոպական քոլեջի դասերին, իսկ այնտեղ ընդունվելու ճանապարհն այնքան էլ դյուրին չէր, ամեն ինչ սկսվում է թղթապանությունից։ Պատրաստում ես թղթապանակ, որտեղ որը ներառում է քո ինքնակենսագրականը, մոտիվացիոն նամակը, նաև լեզվի իմացության մասին վկայականներ, այս պարագայում ֆրանսերեն եւ անգլերեն, որովհետեւ կրթությունը երկլեզու է։ Այնուհետև պատրաստում ես նաև քո բոլոր մյուս փաստաթղթեր, անձնագիր եւ այլն, եւ այդ ամեն ինչ փաթեթով ուղարկում եք արդեն այնտեղ։ Հատկապես պետք է ուշադիր լինել մոտիվացիոն նամակը գրելիս։ Գրիգորը իր փորձով է համոզվել, դա ամենակարևորներից է։ Մի քանի խորհուրդներ մրցունակ մոտիվացիոն նամակ գրելու համար։ Շատ կարևոր է, որպեսզի մոտիվացիոն նամակը լինի շատ սպეციფიկ, պատմի նախ եւ առաջ դիմորդի ակադեմիական հաջողությունների մասին, հասարակական ներգրավվածության մասին, որովհետեւ այսօր եվրոպական համալսարանները ուշադրություն են դարձնում ոչ միայն ակադեմիական նվաճումներին, այլ նաեւ հասարակական ներգրավվածությանը, երիտասարդի, թե ինչքանով ավարտելուց հետո երիտասարդը պետք է վերադառնա հայրենիք եւ հասարակական գործունեություն ծավալի եւ իր գիտելիքները ներդնի հենց իր երկրում։ Շատ հնարավոր է, որպեսզի լեզվի իմացությունը չլինի շատ բարձր մակարդակի վրա, բայց լավ մոտիվացիոն նամակը ընդունվելու ամենաառաջին նախապայմաններից մեկն է։ Եվրոպայի քոլեջն ուսանողներ ունի աշխարհի ավելի քան 30 երկրներից։ Գրիգորն ասում է, նրանց այդ ընդհանուր լեզու գտնելը դժվար չէ, ամեն ինչ կախված է քո տրամադրվածությունից։ Հիմնականում Եվրոմիության պետություններն են եւ հարևանության պետությունները, ինչպես Կովկասյան երկրները, այնպես էլ Արևելյան Եվրոպայի երկրները։ Հայաստանից այս տարի ունենք 4 ուսանող, ինչը աննախադեպ է, որովհետեւ նախկինում 1-2 ուսանողներ են եղել, եւ առհասարակ Հայաստանից դիմումները շատ են լինում։ Եվ այդ բոլոր ազգի ներկայացուցիչները այդտեղ սովորում են, որպես մեծ ընտանիք։ Իսկ հիմա մի քանի խորհուրդներ բոլոր նրանց համար, ովքեր որոշել են կրթություն ստանալ արտասահմանում, եղեք ճկուն ու առանց կարծրատիպերի։ Հայաստանի երիտասարդությունը շատ շարժունակ եւ մոբիլ չէ, այսինքն մենք իզոլացված ենք ապրում, շատ հաճախ չենք ճանապարհորդում, փակ ենք այլ մշակույթների նկատմամբ եւ պարզապես կարծրատիպեր ունենք զուտ չշրջագայելու կամ հնարավորություններ չունենալու պատճառով այլ ազգի ներկայացուցիչներին հանդիպելու եւ ձևավորում ենք մի շարք կարծրատիպեր, որոնք հետագայում կարող են մեզ խանգարել հենց ուսանելու տարիներին շփվել այլ ազգերի ներկայացուցիչների հետ։ Նախ եւ առաջ անձնային որակներից շատ կարեւոր է ճկուն լինելը նոր մշակույթների նկատմամբ, որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչ այլ երկրներում այնպես չէ, ինչպես Հայաստանում։ Այսինքն շատ կարևոր է լինել բաց փոփոխություններին։ Գրիգորին զարմացրել ու հիացրել են եվրոպական քոլեջի մեթոդաբանությունը, դասապրոցեսն այնտեղ ուսանողակենտրոն է։ Եվրոպական ու հայկական կրթական համակարգերը իրականում շատ տարբեր են։ Եթե հայկական կրթական համակարգը մնացել է օրինակ հետխորհրդային ժամանակաշրջանից մինչև անկախություն այդ տրանզիտի ընթացքում անհասկանալի ձևով, այնտեղ շատ ավելի կրթական մեթոդները մոդեռն են, ժամանակակից են։ Ես ինքս շատ հաճախ համեմատում եմ իմ այստեղի կրթությունը այն կրթության հետ, որի հիմա ստանում եմ, եւ տարբերությունը ոչ միայն մեթոդների մեջ է, այլև արժեհամակարգային, թե ուսանող-դասախոս հարաբերություններում, թե առհասարակ ակադեմիական process-ի կազմակերպման մեջ։ Գրիգորը 2 ամսից կավարտի դասերը, Հայաստան անպայման վերադառնալու է, այնտեղից ստացած գիտելիքները փորձելու է կիրառել հայրենիքում։